Կոնցեպտուալ հարթակի քննարկումները շարունակում ենք, այսօրվա մեր թեման է լինելու Իրանը, կամ ավելի ճիշտ Իրանի շուրջ տեղի ունեցող գործընթացները, որոնք չափազանց լուրջ են և չափազանց վտանգավոր են, և կան կանխատեսումներ, որ հնարավոր է նաև մեզ պատերազմ սկսվի։ Մենք պետք է հասկանանք, որ այն ինչ կատարում է Իրանի շուրջը, դա ուղղակիորեն վերաբերում է մեզ և ճիշտ հակառակը։ Եվ 20 թվականի պատերազմը մենք կարող ենք համարել, որ այդ պատերազմը նաև ուներ իրանական կոնտեքստ, որովհետև Բոլտոնը, երբ որ պատերազմից առաջ եկավ Հայաստան, նրա հիմնական ելույթը, որը վերաբերում էր մեր կաղապարների ազատվելուն, նաև Իրանի սահմանին էր վերաբերվում, եւ այդ սահմանը, որ մենք պետք է ազատենք, այսինքն հիմնական խնդիրը դա Իրանն էր։ Եվ ըստ էության Իրանի շուրջը արդեն կոալիցիա է ձևավորվում Թուրքիայից, Իսրայելից, Բրիտանիայից եւ ըստ էության նաեւ Միացյալ Նահանգներից, եւ հետաքրքիր տեղաշարժեր են կատարվում։ Մի քանի շաբաթ առաջ, երբ որ Իսրայելի պաշտպանության նախարարը գնաց Բաքու, այնտեղ էր նաեւ Թուրքիայի պաշտպանության նախարարը, Ադրբեջանի, որից հետո երեքով վերադարձան Անկարա և հանդիպեցին Թուրքիայի ղեկավարի հետ, նրանց միացավ Բրիտանիայի պաշտպանության նախարարը Անկարայում, որից հետո Բրիտանիայի նախարարը մեկնեց Վաշինգտոն։ Հա, ըստ երևույթին ինչ-որ համաձայնությունների գործընթաց է գնում։ Եվ նաև վերջերս շատ հետաքրքիր պայմանագիր կնքվեց, համաձայնություն կնքվեց Իրանի Մոսադի և Թուրքիայի հատուկ ծառայությունների միջև, Միտայի, որտեղ Թուրքիան համաձայնեց, որ Իսրայելի հատուկ ծառայությունը արդեն ինչ-որ գործողություններ իրականացնի Թուրքիայի տարածքում Իրանի քաղաքացիների դեմ, որից հետո տեղի ունեցավ այս վերջին իրադարձությունները, երբ որ Սիրիայում Իրանի փոխգնդապետ սպանվեց, որից հետո Երուսաղեմում տեղի ունեցավ երկու պայթյուններ և մեկ զոհ եղավ և վիրավորներ։ Հարութ, դու շատ ակտիվորեն հետևում ես այդ գործընթացներին, որքանով կարող է թեժանա այս Իրանի շուրջ տեղի ունեցող այս ամեն ինչը, հա՞։ Դեր նախքան այս միջուկային բանակցությունները, որ տեղի պիտի ունենար, նաև սրա կանխատեսումները կար, որ եթե գնա այս ամեն ինչը փակուղի, նաև այլ բան է Իրանի շուրջ սկսելու տարածաշրջանում, կոպիտ ասած պրոքսի պատերազմ, տենց ասենք։ Ճիշտ, հենց բանակցությունները վերջի ամիս, ասենք երկու ամիս առաջ լուրջ գնաց փակուղու և Իրան հայտարարեց, որ ինքը չի ստորագրելու, նույնը Ամերիկան ասեց և գնացին Ամերիկայի միջանկյալ ընտրություններին սպասելով, որ տեսան արդյունքը ինչ կլինի, սկսեց Իրանի ներքին ցույցերը։ Ու դա Բլինկենի ասած են հայտարարություններ, որ եթե բանակցությունները փակուղի գնան, մենք ամեն ինչ, ամեն միջոց սեղանի վրա ունենք Իրանի դեմ։ Դե արդեն այդտեղ նաև շատ լուրջ դերակատարում ունեին Իսրայելն ու Սաուդյան Արաբիան, որտեղ երկուսն են տարածաշրջանում նաև նպատակ ունեն Իրանի ազդեցության թույլացմանը։ Ֆինանսավորումը գնում էր Սաուդցիներից, ինֆորմացիան նաև Իսրայելն էր տրամադրում ու փորձեցին քաղաքացիական ցույցերը վերածեն ավելի անջատողական և ներքին բախումների։ Եվ մենք տեսանք, որ առաջինը Բալուչեստան նահանգում, բալուչները առաջինն էին, որ զենք բարձրացրին, ու լուրջ բախում գնաց, մոտ 110 զոհ ընդեղ ունեցան բալուչները, շատ լուրջ բախումներ էր, ու հիմա դա դեղափոխվել է քրդաբնակ քաղաքները, որտեղ Իրաքի, Քուրդստանից մաքսանենք միջոցներով զենք է մտնում Իրան, և փորձում են տեղաբնիկ քյուրդերին, նաև նրանք, որ անջատողական նկարտումներ ունեն, իրանց զինեն և այդ, ոնց որ ասած, գցեն այդ պետության ջան, տենց ասեն։ Լուրջ բախումները գնում է, բայց պիտի մի քիչ դեռ սպասենք, տեսնենք հիմնականում մեծ քաղաքականության մեջ ինչ տեղի կունենա, ինչ պայմանավորվածություններ կլինեն, և դրանով նաև պայմանավորված է, որ սա թեժանալու է, թե մարելու է։ Ուրեմն Իսրայելի բանակի գլխավոր շտաբի պետը այս օրերս հայտարարեց, որ
իրենք ունեն մի քանի պլան, որը կապված է Իրանի հետ, և իրենք պատրաստ են այդ ցանկացած այդ պլաններից որևէ մեկը իրականացնելու համար։ Մենք հասկանում ենք, որ այդ պլաններից մեկը ուղղակիորեն հարվածներ հասցնելն է Իրանին։ Եվ այս կոնտեքստում շատ լուրջ թեժացել է Իրան իսրայելական Ադրբեջան Իրան հարաբերությունները, և նաև Ադրբեջանում բավականին բարձր պաշտոնյաններ հայտարարում են, որ Ադրբեջանը դա Իսրայելի շարունակությունն է, և նույն միտքը հայտնում է նաև Իսրայելի ամենակարևոր թերթերը, որ Ադրբեջանը դա Իսրայելի ամենակարևոր դաշնակիցն է համենայն դեպս գոնե Ասիայում, հա, և իր կարևորությունը պայմանավորված է Իրանի հետ հարաբերություններով, և նաև արդեն չեն թաքցնում, որ այնտեղ բազաներ կան, արդեն բազա բառն է օգտագործում, հետախուզական, նաև ռազմական։ Հիմա փորձենք լսենք, թե Իրանի Իրան պրես պաշտոնական լրատվամիջոցը ինչպես է բացատրում Իրան-Իսրայել հարաբերությունները։ Իրանական Իրան պրես գործակալությունը Ադրբեջանի նախագահի օգնականի Իրան-Ադրբեջան հարաբերությունների բարելավման մասին հայտարարությանն արձագանքել է գրելով, որ առաջին անգամը չէ, որ ադրբեջանական առաջին դեմքերը երկկողմանի հարաբերությունները փչացնող հայտարարություններից հետո խոսում են այդ հարաբերությունները բարելավելու մասին։ Ադրբեջանական մամուլը պահպանում է հակակրոնական, հակաիրանական դիրքորոշումը և Իսրայելին ներկայացնում մահմեդականների և շիայական Ադրբեջանի Հանրապետության բարեկամ։ Չնայած Իրանի հետ ունեցած համաձայնության, Ալիևի կառավարությունը իսրայելցիներին թույլ է տվել հայտնվել Իրանի սահմանին։ Նման պահվածքը չի կարելի համարել բարեկամական։ Մինչ տարբեր արտաքին ուժեր շարունակում են իրենց սադրանքները, Իրանի ու Ադրբեջանի հարաբերությունները չեն կարող բարելավվել։ Շատ կարևոր է հասկանալ, թե Միացյալ Նահանգները ինչ քաղաքականություն է վարում, նաև Իրանի հետ կապված։ Ուրեմն ամեն մի ադմինիստրացիա Միացյալ Նահանգների ազգային անվտանգության ռազմավարության փաստաթուղթ է հրատարակում, և հոկտեմբերին Բայդենի ադմինիստրացիան ազգային անվտանգության ռազմավարություն հայտարարեց։ Մենք պետք է հասկանանք, որ այդ ռազմավարությունը դա օրենք է, և այդ օրենքը, երբ որ կատարելու համար բյուջեից շատ մեծ գումարներ են հատկացվում ամեն մի գործողության համար, և այնտեղ ինչ է գրած, նախ ամենակարևորը հայտարարում է, որ Միացյալ Նահանգները այլևս գլոբալ պետություն է, այսինքն Միացյալ Նահանգների կառավարությունը, այսինքն ստեղծան ամբողջ աշխարհի կառավարությունն է, հա, կարելի է նաև այդպես հասկանալ, և իդեալոգիան է տանում, որ այսինքն շարունակում է Օբամայի ադմինիստրացիայի տրամաբանությունը, որ ասես Միացյալ Նահանգները ազատ աշխարհի լիդերն է, և կան նաև ավտորիտար ռեժիմներ, որոնց դեմ պետք է պայքարել։ Ուրեմն ազգային անվտանգության ռազմավարությունում երեք տիպի ավտորիտար երկրներ են նշվում։ Մեկը երրորդ կարգի ավտորիտար երկրներ, ինչպեսին Իրանն է և Հյուսիսային Կորեան, երկրորդ տիպի ավտորիտար պետություն դա Ռուսաստանն է, որը ինքը սպառնալիք է ռեգիոնալ առումով, բայց չի կարող փոխել համաշխարհային կարգը, հա, նման ներուժ չունի, և առաջի կարգի ավտորիտար երկիր դա Չինաստանն է, որը ունի ներուժ փոխելու համաշխարհային կարգը, և որի հետ լինելու է մրցակցություն։ Հիմա, Սուրեն, ես ուզում եմ գամ այդ հարցը, թե ավտորիտար երկրների դեմ պայքարը, տվյալ դեպքում երրորդ կարգի ավտորիտար երկիր, ինչպեսին Իրանն է, ինչպես է տեղի ունենում, և ռազմավարությունում նշվում է, որ քաղաքացիական հասարակություն պետք է օգտագործել, հա, ազգային փոքրամասնություններին, գենդերային խնդիրների։ Մենք տեսնում ենք Իրանում այդ գենդերային խնդիրը կար այդ գլխաշորերը հանել, ազգային փոքրամասնությունների այդ ապստամբությունը կա, և դրա համար լուրջ միջոցներ են ծախսվում։ Այ ինչպես կգնահատես Միացյալ Նահանգների քաղաքականությունը կոնկրետ Իրանի կոնտեքստում։ Այստեղ մեծ հաշվով որևէ նոր բան չկա, այսինքն այնպես չի, որ նախորդ վարչակազմերը, եթե ռազմավարությունը մի փոքր այլ էր, կամ իրենց գլոբալ գերտերություն չէին հռչակում, կամ գլոբալ տերություն չէին հռչակում, դա չի նշանակում, որ Իրանի նկատմամբ քաղաքականությունը այլ էր։ Հիմա շատ ավելի կոնկրետ քայլերի միգուցե կգնան, և միակ տարբերությունը կանում է նրանում, որ ըստ պաշտոնական Վաշինգտոնի Իրանը շատ մոտ է, և ընդհանրապես շաբաթների հարցը, միջուկային զենք ունենալու հարցը, սրա մասին բարձրաձայն արդեն հայտարարում են, և սա նշանակում է, որ ինչ-որ մի բան մենք պետք է անենք, ինչ-որ մի բան պետք է արվի, կարմիր գծերը արդեն հատված են, և այն եւ այլն։ Իսկ այս տեսակի հայտարարությունները բնականաբար տեսությունը, որը որ նկարագրված է
ռազմավարության մեջ ցույց են տալիս, թե ինչպես է դառնալու պրակտիկ գործողություն։ Եվ պրակտիկ գործողությունների տեսանկյունից էլ բնականաբար Ամերիկան շատ ակտիվ օգտագործել է նաև այսպես կոչված փափուկ ուժը, նաև դիվանագիտությունը, նաև քաղաքասարակությունը որպես ինստիտուտ երկրի ներսում իրավիճակ փոխելու համար մեծ հաշվ Իրանի ղեկավարության դեմ է չէ պայքարը, ոչ թե ժողովրդի դեմ, եւ փորձում են այդ ձևակերպումներով ժողովրդին դարձնել իրենց համար շատ ավելի բարենպաստ գործընկեր Իրանը ներսից ապակայունացնելու համար, եւ կարծես թե վերջին օրերի իրադարձությունները ցույց են տալիս, որ ստացվում է։ Ուրեմն, ասես պայմանական ասած, Իրանի դեմ կոալիցիայի անդամներից մեկն է, նաեւ համարվում է համենայն դեպս Սաուդյան Արաբիան, եւ շատ հետաքրքիր է տեսնել, թե արաբական աշխարհ ինչպես է վերաբերվում Իրանի շուրջ տեղի ունեցող գործընթացներին։ Աբրամ, դու եւ արաբերեն եւ թուրքերեն հետեւում ես, հա, իրադարձություններին, տիրապետում ես այդ լեզուներին։ Ես ուզում եմ մի հարցի մասին խոսել։ Ուրեմն, պատմականորեն նկատի ունեմ վերջի տասնամյակներում Իրան-Իսրայել հարաբերությունները բավականին հետաքրքիր նյուանսներ ունեն։ Ուրեմն, տես, Իրանը Իսրայելի հետ որևէ տարածքային խնդիր չունի եւ սահման չունի, եւ Իրանը միշտ օգտակար էր Իսրայելի համար այն առումով, որ Իսրայելի հիմնական խնդիրները արաբական աշխարհի հետ են եւ պատերազմներ էր լինում, եւ քանի որ կա Իրանի սպառնալիք արաբական աշխարհին, Իսրայելը կարողանում էր ոնց որ իրեն ներկայացնել որպես պաշտպան արաբական աշխարհի ընդդեմ Իրանի եւ փորձել հարաբերություններ կարգավորել, եւ Տրամփի ժամանակ այդ Աբրահամյան համաձայնագիրը տեղի ունեցա, երբ որ Իսրայելը, Սաուդյան Արաբիան բավականին մոտեցան։ Մյուս կողմից Իսրայելը պետք է Իրանին, ինչի համար, ինքը ցույց է տալի, որ նայեք հասարակ արաբներ ոնց են ձեր կառավարությունները ձեզ դավաճանում գնում համաձայնության Իսրայելի հետ, ձեր իրական պաշտպանը ես եմ։ Եվ այս հարաբերությունները բավականին տրամաբանական են։ Տրամաբանությունը փոխվեց միջուկային այս ծրագրի կապած, որը դեռ շահի ժամանակներից էր սկսվել, այսինքն դա այս իսլամական հանրապետության սկսած ծրագիր չէր, իրենք ընդամենը շարունակում են, եւ այստեղ առաջացավ վտանգ, եթե Իրանը միջուկային զենք է ունենում, բնականաբար արդեն խոսքը գնում է, որ Սաուդյան Արաբիան էլ փակ ձևով ինքը նման ծրագրերի է փորձում, հա, եթե Իրանը ստեղծվի ինքն էլ դա անի, նույնը հասկանալի է, որ Թուրքիայում է ընթանում եւ կա լուրեր, որ այնտեղ նույնպես ինչ որ փակ եղանակով միջուկային այս ծրագիրը փորձում իրականացնել, նույնը բնականաբար կվերաբերվի Եգիպտոսին, եւ մենք կտեսնենք փոխվում աշխարհը, հա, եւ նաեւ աշխարհի մյուս մասերում այդ միջուկային զենքը կտարածվի։ Այ արաբական աշխարհում այ ինչ մոտեցում կա այս Իրանի նկատմամբ այս գործընթացներին։ Վերջին երկու ամսվա ընթացքում ինչ Իրանում այս իրադարձությունները ծավալվում են արաբական աշխարհում եւ Թուրքիայում, մեր ձավարարվելքում ընդհանրապես մոտեցումները շատ տարաբնույթ են, ինչպես 2001 թվականի սեպտեմբերի 11-ից հետո ընդհանրապես տերորիզմի դեմ պայքարի վերնագրի ներքո արաբական աշխարհը բաժանվեց երկու հիմնական մասի։ Ամբողջ խնդիրը մեր ձաուր արևելքում արդիականացման, քաղաքական արդիականացման կամ դեմոկրատիզացիայի, եթե կարելի ասել, ճակատի եւ հին վարչակարգերը գույություն ունեցող ավտորիտար, տոտալիտար վարչակարգերի միջև այդ դիլեմայի առջև կանգնած ժողովուրդն է, որը բնականաբար մեկ մասը համակրում է արդիականացման արևմտյան տարբերակը, մյուս մասը ասում է, չէ, հանուն պետության տարածքային ամբողջության եւ ինքնիշխանության պահպանման մենք պիտի շարունակենք այս կուրսը։ Եվ բնականաբար համացանցի տարածման պայմաններում շատ հետաքրքիր է թվային տվյալներ ներկայացնել, թե Իրանի պաշտոնական ներկայացուցիչները այս տեղեկատվական տերորին, որին ենթարկվում է Իրանը բարիզբունի մասով, սա մենք պետք է ֆիքսենք, այնպես ինչպես Հայաստանը 44 օրվա պատերազմի ժամանակ եւ հայությունը ենթարկվեց տեղեկատվական տերորի եւ հոգեբանական տերորի, հիմա հայտնվել է Իրանը ամբողջությամբ ավելի ընդգծված նոտաներով, մինչև այդ այնպես չէր, որ չէր ենթարկվել, բայց հիմա շատ ավելի ընդգծվել։ Միայն մեկ շաբաթվա ընթացքում ինչ Իրանում այդ անկարգությունները սկսվել են, արևմտյան մեդիան ընդհանրապես 38,000 կեղծ տեղեկություն է ներարկել, սոցիալական ցանցեր եւ TV դաշտ, ընդհանրապես հեռուստատեսության դաշտ։ Սա լուրջ խնդիր է, որովհետեւ զորաշարժի ընդհանուր կամ մոբիլիզացիայի ենթարկելու առումով հանրային կարծիքը
եւ ընդդեմ Իրանի դիրքավորվելու շատ լուրջ գործիք է, ինչին մասնակցում է նաեւ արաբական աշխարհը ճակերտավոր, եթե կարելի ասեմ։ Ինչու, որովհետեւ արաբական աշխարհում մեդիան գլխավորապես ոչ թե քաղաքական է, այլ դավանաբանական։ Սունիական եւ շիական ուղղվածություն ունեցող երկրներ, որոնք մեծ գումարներ են ներդրել եւ արբանյակային հսկայական ալիքներ ունեն եւ կարողանում են հանրային գիտակցության վրա ազդել, մեծ մասը, որոնք սոցիալ-արաբական երկրների կողմից են ֆինանսավորվում, հասարակապես Քաթարի կողմից, Սաուդյան Արաբիայի կողմից եւ իրանական կողմը կամ շիական ազդեցություն ունեցող հերոստալիքներ եւ սոցիալական ցանցերը, եւ եթե պարզ գրառումները մենք տեսնում ենք այդտեղ, ոչ թե մեծամասնության մասնակցող խոսքը, այլ բլոգերների, հայտի լիդերների ընդհանրապես սոցիալական ցանցերում շատ հետաքրքիր բան ենք նկատում այդտեղ։ Կա ընդհանուր կեցված Իրանի նկատմամբ։ Ընդհուպ աշխարհի ֆուտբոլի առաջնության հանդիպումների միջոցով են փորձում, հա, իրանական կողմին ճնշել, որպեսզի ինք կճվի, բանի դեպրեսիվ վիճակ ստեղծեն, որ պետք չէ աջակցել այդ թիմին, դեռ չէ որ սպորտը սպորտ է, հիմա անկախ ամեն ինչից։ Նույնիսկ օգտագործեցին այն նուրբ դետալը, որ Իրանի հավաքականը պետական օրհներքի ժամանակ չի երկել, դա փորձեցին ֆաբրիկացնել, ուրիշ ձև ներկայացնել, որ այսինքն արևմուտքը ամբողջությամբ իր զինանոցը տեղեկատվական, ռազմական, հետախուզական նետել է Իրանին անակոնդայի քաղաքականությունը, այսպես ասենք, շրջապակելու, եւ այդ հարցում բնականաբար Սաուդյան Արաբիան ունի իր առաջատար դերը, եւ եթե սաուդական և վելոցական և թինքթենքերի ընդհանրապես ուղղային կենտրոնների վերջին մի քանի զեկույցները կամ ելույթներն եմ կարդացել, շարունակվում է ավանդական ընդգծված հակաիրանական գիծը, որը թեև Իրաքը որպես միջնորդ վերջին 5 ամսվա ընթացքում, վերջին 8 ամսվա ընթացքում փորձեց այդ խնդիրը կարգավորել սեղանի վրա բերելով Թեհրանին եւ Ալ-Ռիադին, սակայն մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները հաջողեց իսկապես այդ պարակտում մտցնել եւ տապալել Բաղդադյան բանակցությունները, եթե կարելի ասել։ Այսօր կանգնած են կոնտրաստ աշտակի առաջ եւ Մոհամեդ բին Սալմանը, թագաժառանգը, որը շուտով կլինի թագավոր արքան Սաուդյան Արաբիայի, հստակ դիրքորոշում ունի։ Շատ մի հետաքրքիր լուսանկար եմ ուզում հիշեցնել ձեզ ֆուտբոլի աշխարհի առաջնության բացման հետ կապված։ Մենք տեսանք, որ Կատարում են հավաքվել բոլոր այն ղեկավարները տարածաշրջանի, որոնք ընդամենը մի քանի տարի առաջ պարզապես հոշոտում էին Կատար պետությանը, հա, նույնիսկ Սաուդյան Արաբիայից սկսած, Հորդանանը եւ մնացածը Եգիպտոսը, հիմա բոլորը նստած են այդտեղ Կատարի հետ եւ հավելյալ ճնշումներ են գործադրում, որովհետև Քաթարը փափուկ ուժի միջոցով, երբ տեսա, որ սոցիալ-արաբական երկրները լքել են իրեն ի վերջո 2017 թվականի մայիսյան հայտի իրադարձությունները, մենք գիտենք, ինքը ապավինեց երկու պետության՝ Թուրքիային եւ Իրանին։ Հիմա փորձում են իրանական գործոնը չեզոքացնել նաեւ Քաթարից, որովհետև չմոռանանք, Քաթարում ամերիկյան տարածաշրջանում ամենամեծ ռազմաբազան է տեղակայված։ Եվ այս իմաստով, եթե ամփոփեմ զուտ, արաբական վելուցական լուրջ շրջանակներ, անկեղծ ասած, որոնց բարբերաբար ես հետևում են, դենք շատ հստակ խնդիր են դրում իրենց արշավ, լավ, ժողովուրդ, մոռանանք տրաֆարետային ինչ-որ բաներ, Իրանը ձեզ աջակցում է, թե ոչ։ Նույն այդ գործոնը, որ քիչ առաջ նշեցիք, Ստեփան, զուտ քարոշական տեսանկյունից Իրանի ձեռնտու է բնականաբար ճշտամու դեմոնիզացիան, դա քաղաքական նորմալ process է, ինչպես արևմուտքն է անում Իրանի հետ կապված։ Բայց մենք չպետք է մոռանանք մեկ կարևոր հանգամանք. խորքային քաղաքականության եւ իրական քաղաքականության ռեալ պոլիտիկի տեսանկյունից շատ ավելի նուրբ շերտեր կան, որոնց մասին քիչ է խոսվում, եւ այս հակամարտությունը արևմուտք Իրան մենք պետք է նաեւ դիտարկենք այդ տեսանկյունից։ Բոլոր նրանք, ովքեր Իրանի քաղաքական պատմությանը քաջա ծանոթ են, անցած դարի 50-ականներից սկսած, Մոսադեղի կառավարություն եւ այլն եւ այլն, չմոռանանք 60-ական թվականների վերջո Իրանի ատոմային պոտենցիալը ընդհանրապես ով է հարստացրել, Իսրայելն է հարստացրել, չմոռանանք այդ ամեն ինչի մասին, եւ չմոռանանք, որ տարածաշրջանում ռազմավարական առումով ուժերի բալանսավորումը հենված է մեկ գլխավոր գաղափարի վրա։ Կա 300 միլիոնանոց սունիական աշխարհ, նույն Աբրահամյան կրոնների այսպես բաշխվածություն, եթե դիտարկենք, կա 8-9 միլիոնանոց Իսրայել, հուդայականություն, եւ
այդ 300 միլիոնանոց իսլամական աշխարհի մեջ մերձավոր արևելքի մասին է խոսքը, կա ընդամենը մինչև 100 միլիոն շիական գործոն, 1/3-ը ի վերջո։ Իսրայելին արդյոք ձեռնտու չէ ռազմավարական տեսանկյունից առաջիկա 20-30 տարվա ընթացքում իսլամական մեծ աշխարհի մեջ ոչ թե գործակցել, այլ դաշնակցել կրոնական փոքրամասնությունների հետ, որովհետև եւ Եգիպտոս, եւ Սաուդյան Արաբիան, եւ Թուրքիան այս տարածաշրջանում արդեն լուրջ հավակնություններ են ներկայացնում, եւ չմոռանանք, միայն հրեական լոբինգը չէ Իրանի նկատմամբ։ Սաուդարաբական հստակ լոբինգ կա Միացյալ Նահանգների վրա, որովհետև ասում է հերթ պիտի կանգնենք, եթե դու թուլացնում ես բանակցությունները Իրանի հետ, ապա առաջինը ես պետք է լինեմ, հաշվի առնելով իմ կրոնական առավելությունները, այսպես Մեքկայի եւ Մեդինայի առաջնահերթությունը, ինն է իսլամական աշխարհը առաջնորդել եւ այլն, այսպես խնդիրներ կան մեջ։ Պարզ է, ուրեմն նախ մի փոքր արձագանք եմ, այդ հանրության մեջ պարապտումներ մտցնելը, դա շատ լուրջ տեխնոլոգիա է եւ մենք տեսնում ենք 18 թվականից Հայաստանում դա օգտագործվում է եւ կան նաեւ ֆեյքերի ագարակներ։ Ես հիշեցնեմ, որ 20 թվականների պատերազմի ժամանակ այդ ֆեյքերի հիմնական կենտրոնները հայ հասարակության վրա աշխատող հայալեզու, որքան ես հիշում եմ, մի հետազոտություն կար, Բաքվում էր, Անկարայում էր եւ Լոնդոնում էին։ Հիմա նույնպես այդ հասարակությունը անթատ պարակտում են եւ Հայաստանում կան ինչ-որ հանրային դեպքեր, քաղաքական, կիսաքաղաքական, որ անթատ այդ պարակտումը հատուկ շարունակում են, բայց դա առանձին քննարկման թեմա է։ Հիմա գամ ինչ մի հետաքրքիր հանդիպում օրերս տեղի ունեցավ Բաբորելը Եվրամիության արտաքին հարաբերությունների գերատեսչության ղեկավարը այցելեց Ղազախստան։ Լսենք, թե ինչ է այնտեղ հայտարարել։ Ղազախստան այցի ժամանակ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության գերագույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելն ասել է, որ Ռուսաստանն ու Չինաստանը կենտրոնական Ասիայում պահպանում են առաջատար դիրքերը։ Սակայն այդ տարածաշրջանը ցանկանում է դիվերսիֆիկացնել իր հարաբերությունները եւ Եվրամիությունն այդ նպատակի համար հարմար գործընկեր է։ Կենտրոնական Ասիան ունի էներգակիրների հսկայական հզորություն եւ նոր տրանսպորտային ուղիների կարիքն ունի, որոնք կարող են անցնել Կասպից ծովով։ Հարութ, փակագից հարթակում դու շատ հաճախ ես ներկայացնում այդ կոմունիկացիաների, այդ էներգակիրների տեղափոխման, այդ ճանապարհների, նոր այդ գազամուղների կապը քաղաքականության հետ։ Այ ինչպես դու կմեկնաբանես հենց Բորելի ասածը, որ Ռուսաստան եւ Իրանը շրջանցող ճանապարհներ են պետք, եւ այդ շրջանցող ճանապարհը որտեղով պետք է անցնի։ Պետք է անցնի Հարավային Կովկասում։ Եվ շատերը նաև 20 թվականի պատերազմը Արցախի դեմ կապում են նաև այդ միջազգային այդ ծրագրերի հետ։ Հենց պատերազմի ժամանակ ես դրամասի մեջ ծավալուն հոդված գրեցի, հենց դա ներկայացնելով, որ այս պատերազմը ավելի մեծ գլոբալ դրդապատճառներ ունի, որը սկսեց, որը հիմնականում գալիս էր Միջի Միջանցք կոչվածը, որտեղ արդեն ոչ ուզում էին իրենք հարավային կորիդորը, որ Իրանով էր անցնում, օգտագործեն, եւ ոչ ռուսական կորիդորը, որ հյուսիսային էր կոչվում։ Եվ դրա համար պիտի էս Միջի Միջանցքի ճանապարհի վրա չլինեն խոչընդոտներ, խոչընդոտներ։ Իդեմս մեզ։ Այո, խոչընդոտները Հայաստանն են եւ Տաջիկստանը հիմնականում, որը փորձում են երկուսին էլ չեզոքացնել։ Հիմնականում հիմա տեսեք, օրինակի համար Կասպից ծովի հատակով խողովակաշարեր անցնելուն դեմ է Իրանը եւ Ռուսաստանը։ Այո, եւ օրինակի համար վերջի շրջանում Իրանը չի էլ համաձայնվում ստորագրել, Թուրքմենստանին համոզում է, որ այդ գազը իր տարածքով Սուափանի, ասենք Ադրբեջանին եւ հետո նաեւ Հայաստանին։ Հիմա հիմնական մրցակցությունը տարածաշրջանում կամ գլոբալի մասով հենց տնտեսային ուղիներն են։ Եվ մենք տեսնում ենք վերջի օրերին հենց Թուրքիայի մուտքը Սիրիայի հյուսիս, նաև դրա պատճառով, այսինքն հիմա իրենք մտնում են հյուսիսային Սիրիա, գրավելով այդ տարածքը, որը նավթաշատ է, եւ մտադիր են նաեւ Իրաքի հյուսիս մտնել, եւ մենք տեսնում ենք, որ Իրանը անմիջապես նախքան որ Թուրքիան հայտարարի, Իրանը սպառնում է, որ ինքը մտնելու է Իրաքի հյուսիս ցամաքով, մտնելու է զորքերը, մտնելու են դեր, պարզապես ինչի համար, որ չեղարկեն, ասինքն թե հիմա Թուրքիանը փորձում Իրանին չեղարկի այդ Իրաք, Սիրիա միջերկրական ծով, որտեղից դեպի Եվրոպա պիտի խողովակաշարը գնա,
եւ հիմա Իրանը Իրաք մտնելով եւ Իրաքի Քուրդստանի հիմա հարվածելով նաեւ փորձում է անիմաստ դարձնել Թուրքիայի Սիրիա մուտքը։ Որտեղ եթե Սիրիա, եթե Թուրքիան մուտք ունենա, անպայման պիտի դա միացնի Իրաքի Քուրդստանի շրջանին, որ կարողանա ռեսուրսները տեղից տանի։ Դա մեկ տեղն է, որ նորից տեսնենք հիմնական գլխավոր պատճառը Իրանն է։ Այսինքն Իրանի պատճառով անգամ կարող ենք ասենք Սիրիայի պատերազմը սկսեց, երբ Իրանի նախագահ Ահմադինեջադն էր հայտարարեց, որ մենք քիչ կղզիում նավթի բորսա ենք տնելու, որտեղ ինքը չի աշխատելու դոլարով, այլ եվրոյով աշխատելու, եւ երկրորդը ասես մենք Իրաքի եւ Սիրիայի իշխանությունների հետ ընկել ենք պայմանագիր, որտեղ Իրանի գազը անցնելով Իրաքից եւ Սիրիայից հասնելու միջեգրական, որտեղ ես դեպի Եվրոպա պիտի արտահանվի։ Ու մենք տեսնենք հաջորդիվ պատերազմը սկսում է նաեւ Սիրիայում։ Նույնը հիմա Հարավային Կովկասում ենք մենք կարող տեսնենք, որովհետեւ հիմնական պարագլուխը ստեղ դիրիժորը Թուրքիան է, չհաշված, ասենք, բրիտանական ազդեցությունը, որը կա։ Թուրքիան չունի ինքը ռեսուրսներ, բնական ռեսուրսներ, եւ հիմնականում նստած է արևտրի վրա, ու եթե մենք կորոնայի ժամանակվանից տեսնենք արևտուրը խափանվում է, մեծ անկումները սկսում նաեւ Թուրքիա։ Մետևար Թուրքիային պետք է արևտրային ուղիները վերահսկի, եւ իրեն համար ամենաձեռնատուն միջի միջանցքն է, որտեղ անցնում է հիմնականում թուրքալեզու երկրներով, հասնելով մինչև Չինաստան, եւ այդ ուղիները գալու են անցնեն եւ ինքը վերահսկի հիմնականում, այսինքն իր դաշնակիցները, այդպես ասենք, վերահսկեն այդ ուղիները, որը նաեւ ձեռնտու է կոպիտ ասած Ամերիկային էլ, որտեղ դա վերահսկելու է Թուրքիան, ու հիմնականում չկա Ռուսաստան, չկա Իրան։ Կա միտեղ մի գործընկեր, հիմա կոպիտ ասած դեր ՆԱՏՕ-ի անդամ է, ամեն դեպքում դաշնակցում են իրար հետ։ Այդտեղ տեսանք, որ Արցախի հարցը սկսեցին լուծել, տեսանք, որ Տաջիկստանում ղրղզների միջոցով փորձեցին հարցը լուծել տաջիկներին, որը համոզեն, որ իրենք այդ հորիզոնական տնտեսական ուղու վրա խաղան։ Հիմա հայկական իշխանությունները նաև մի հույս ունեն հյուսիս հարավ կոչվածը, որը ցավոք պիտի ասեմ դեռ թղթի վրա է, եւ ուրիշ լուրջ ոչ մի գործ չի արվել։ Հյուսիս հարավը հիմնականում Իրանը Չաբահար նահանգը հանձնել էր հնդիկներին, 8 տարի հնդիկները դեռ ոչ մի ներդրում չեն կատարել։ Եվ Իրանին է ձեռնտու չի, որ ինքը Չաբահարում ներդրում նրան, որովհետև իրեն համար անկարևոր տարածք է, եթե օրինակի համար Իրանին մնա, Իրանը նախընտրելի է նավերը մտնեն ոչ թե հենց Օմանի ծովում բեռնաթափվեն, այլ մի 500 կիլոմետր էլ առաջ կգան, կթան Իմամ Խոմեյնի նավահանգստում, որտեղից բոլոր ենթակառուցվածքները կան, երկաթգիծ, ճանապարհ, որը պիտի բաշխվի։ Հետևաբար Իրանը Չաբահարներ հանձնել հնդիկներին, որտեղ հնդիկները պիտի ներդրում կատարեին եւ երկաթգծերում ճանապարհները հյուսիս հարավի համար կառուցեին, որը վերջի 8 տարվա մեջ գրեթե ոչ մի գործ չի արվել, ու վերջի շրջանում նաեւ իրենք Իրանը փորձում են նորից հետ հանձնել Չինաստանին, այդտեղ լուրջ խնդիր կար Իրան-Չինաստան։ Վերջի 2 տարում Իրանը դեսպան չուներ անգամ Չինաստանում, հարաբերությունները հենց այդ պատճառով, որ նախ 15 թվականին Իրան եւ Ամերիկա կնքեցին միջուկային համաձայնագիրը, Իրանի քաղաքականությունը ամբողջությամբ դեպի արևմուտք սկսեց հայացքը ուղղել, մոռանալով Չինաստանը, որը իրենց խոստանում էր այն ժամանակ 50 միլիարդ դոլար ներդրում։ Հիմա կա նոր պայմանագիր Իրան-Չինաստան, չնայած դեռ այդ պայմանագրից ոչ մի ֆինանսական ներդրում Իրանում չի կատարել Չինաստանը, բայց վերջի օրերին նաև Իրանի խորհրդարանում զրույցներ գնաց, որ իրենք Չաբահարի նավահանգիստը արդեն նորից հնդիկներից պիտի վերցնեն եւ հանձնեն չինացիներին, ու չինացիները շահագործեն։ Չինացիները երկրորդ մի ծրագիր էլ ունեն, որը Իրանի հյուսիս արևելյան շրջանում Սարախս կոչված քաղաքում, այնտեղ լուրջ տնտեսական բազա են ուզում դնել, որ ինչպես ազատ տնտեսական գոտի, որտեղ բեռները գալու են, ասենք, հիմնականում անցնեն նաև Աֆղանստանով, հասնելով Իրանի հյուսիս արևելք, ուտեղից Թուրքիայով գնան դեպի Եվրոպա։ Նաև այդ նոր ծրագիրը, որը չինացիները հիմա Սարախսում մեծ ներդրումներ ընդեղ են անում,
Բայց Իրանը հիմա փորձում է չաբահարը հանձնել, բայց մենք պիտի նաև նկատի ունենանք հյուսիս հարավը, ինչքանով մենք կարողանանք դա Հայաստանով անցկացնել։ Որովհետև Իրան, Ռուսաստան հիմնականում իրենց ամենամոտի ցամաքային ճանապարհը Ադրբեջանն է, որտեղ թե կա ենթակառուցվածքներ, թե կա խողովակաշարեր ու մնում է 160 կիլոմետրանոց երկաթգիծը, որ հաշտ աստարա իրանական կողմը պիտի կառուցի ու դա ամբողջությամբ միանում է Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան եւ Եվրոպա։ 15 թվականին ռուսներն էլ են նեղացել Իրանից, որովհետև պայմանավորվածություններ ունեին ներդրումների հետ կապված, եւ ռուսական ընկերություններ պետք է մուտք գործեին Իրան, սակայն երբ որ այդ արեմուտքի հետ այդ պայմանագիրը կնքվեց Միացյալ Նահանգների հետ, Իրանը միանգամից որոշեց ավելի լավ պայմաններով արեմտյան ընկերությունների հետ աշխատել, հետո տեսանք թե ինչ եղավ։ Հիմա հյուսիս հարավին, ուրեմն 30 տարվա ընթացքում հիմնական խնդիրը, որը պետք է լուծեր Հայաստանի կառավարությունները, դա հյուսիս հարավի ճանապարհի բացումն էր, եւ ինչը դա չարեցին, եւ եթե դա ժամանակին անեն, հիմա մենք այլ իրավիճակում կլինենք եւ դա պետք է լիներ ազգային ծրագիր։ Հիմա նորից վերադառնանք Ադրբեջան-Իրան հարաբերություններին, նաև Արցախին։ Հիմա փորձենք տեսնել, թե իրանական Իրանյան դիպլոմասի կայքը ինչպես է բնութագրում այդ հարաբերությունները, եւ նշեմ, որ այդ կայքի ստեղծումը դա Ռահբարի Այաթոլլա Խոմենեի նախաձեռնությունն է եղել, այսինքն այդտեղ տպված տեսակետներին պետք է լուրջ վերաբերվել։ Հիմա դիտենք Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը սիոնիստական ռեժիմի համար նշանակում է ավելի ուժեղ ներկայություն այս երկրի հողում եւ ավելի շատ զենքի վաճառք։ Իրանի սահմանների մոտ նման դիրքը միշտ եղել է սիոնիստների ռազմավարական ծրագրերի մաս եւ կարող է լինել հաղթաթուղթ, ինչպիսին է լրտեսությունն ու հսկողությունը, նաեւ Իսլամական Հանրապետության դեմ մշտական եւ անհապաղ գործողություններ համապատասխան պահերին։ Հապկի գագաթնաժողովը, որ Երևանում տեղի ունեցավ, ամենաշատը ինչի իմ համար կարևոր էր, դա Ռուսաստանի նախագահի Մամուլի խոսնակի հայտարարությունն էր, որը պաշտոնական հայտարարություն է, այսինքն արտահայտում է Ռուսաստանի դիրքորոշումը, որ խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չպետք է շտապեսնել, չպետք է ժամկետներ դնենք։ Հիշենք, որ Ադրբեջանի նախագահ պարտադրում է, որ միջև տարվա վերջ լինի, նույնիսկ ժամկետ է նշում միջև դեկտեմբերի 15-ը, եւ Ռուսաստանը պաշտոնապես ասում է, որ շտապել պետք չէ, կարևոր է պայմանագիրը լինի լուրջ, լինի, ասենք, երկարատև մշակվի, որ լավ աշխատի, սակայն մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ պայմանագիրը կնքվի եւ հարաբերությունները կարգավորվեն։ Այսինքն Ռուսաստանը ուղղակիորեն որ երրորդ անգամ ինքը չի ցանկանում այդ պայմանագիրը կնքվի, եւ դեռ Արցախի կարգավիճակի հարցը կա եւ խաղաղապահների հարցը կա, մենք հասկանում ենք, թե դա Ռուսաստանի համար ինչ է նշանակում եւ այդ ճանապարհների խնդիրը կա։ Սուրեն, դու դա ոնց կգնահատես այդ հայտարարությունը։ Շատ տրամաբանական, որովհետեւ Ռուսաստանում նաեւ ընդունված մի մոտեցում կա, որ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծումը դա Լեռնային Ղարաբաղի խնդրի չլուծված լինելու մեջ է։ Սա դիտարկվում էր նաև որպես, այսպես ասենք, մի լուծում, որը որ այդպիսին է կարող է լինել, այսինքն մեծ հաշվով հիմա էլ ոչինչ չի փոխվել, չէ՞, մեծ հաշվով Ռուսաստանը էլի գնում է այդ ճանապարհով, փորձելով հետաձգել ժամանակ, ձգել միջով հասկանալ, թե Ուկրաինայում ինչ է տեղի ունենում, ինչ է կարողանում անել, ինչպիսի ավարտ է ունենում ուկրաինական պատերազմը, եւ այդ ամեն ինչին պետք է շատ սառը նայել, հասկանալ զուտ մեր շահերի տեսանկյունից, արդյոք մեզ պետք է այսօր ինչ-որ բան ստորագրել, արդյոք մեզ պետք է ստորագրել դա Բրյուսելի թե Մոսկվայի միջնորդությամբ, այսինքն փաթեթներ կան, չէ՞, խոսվում է դրա մասին, որ կան փաթեթներ, պետք է փորձենք հասկանալ, թե որն է, գոնե մի փոքր ավելի շատ բխում մեր շահերից, եթե ռուսականն է, բնականաբար պետք է գնանք այդ ճանապարհով եւ ստորագրենք ռուսական փաթեթը, որովե նոր բան տեղի չի ունենում, ես կարծում եմ ամեն ինչ շատ տրամաբանական պրոցեսների, այսպես ասենք, շարունակությունը, թե հայ-ռուսական հարաբերություններում, թե Հայաստան-Ադրբեջան եւ թե Ադրբեջան եւ Ռուսաստան հարաբերություններում։ Այս ինչպես հասկանանք, այս Հայաստանի իշխանությունների կամ վարչապետի այդ
կենտրոնացումը հապկի խնդրի վրա։ Մենք բոլորս հասկանում ենք, որ հապկա դա չկայացած կառույց է եւ ընդհանրապես մի հաջող գործողություն է կատարել Ղազախստանում, այն էլ ներքին խնդիրների հետ կապված, այն էլ Ղազախստանի ղեկավարի հրավերով։ Հիմա հապկը չի կարող մտնել, ասենք, կոնֆլիկտի մեջ Ադրբեջանի հետ, որտեղ հենց հապկի երևի ավելի շատ գերակշռող ձայները ավելի շուտ պրո-ադրբեջանական են եւ թուրքական, եւ դեղ միակ ձայնը երևի որ Հայաստանում հետ կարող է խոսալ, դա Ռուսաստանն է։ Դե դա ամեն ինչը հասկանալի է, եւ Լուկաշենկոն, Բելարուսիայի նախագահ, բոլոր դիվանագիտական նորմերը դնելով արդեն ոչ երրորդ անգամ դա բացատրում է, ասում է՝ «Տղա ջան, եթե դու խնդիր ունես, գնա Ռուսաստանի նախագահի հետ խոսա եւ Ադրբեջանի նախագահի հետ փորձեք իր միջնորդությամբ այդ հարցերը լուծել»։ Բայց անդադ դնում է այդ հապկի չկայացվածության խնդիրը, ոնց որ այդ հապկը փլուզելու այդ առաքելությունը ուզում է իր վրա վերցնել, որը իհարկե դա մեծ հարված է Ռուսաստանին եւ Ռուսաստանի հեղինակությանը եւ որ անտրամաբանական քաղաքականություն է գնում։ Մենք հասկանում ենք հապկը չի կարողանում գործել, բայց համենայն դեպս Ռուսաստանի համագործակցությունը Թուրքիայի հետ եւ նաֆթային, գազային եւ այլն եւ այլն Ադրբեջանի հետ ունեցած որոշակի այդ հարաբերությունները իր ազդեցությունը ունեն, հա, եւ այդ հապկը քանդելը եվ այդ շատ անիմաստ է, որ իր վրա է վերցրել։ Նախ առաջինը դա ինչպես հասկանանք, եւ երկրորդը մենք տեսնենք, թե Ադրբեջանի եւ Ռուսաստանի հարաբերությունների մեջ ինչ սրումներ է գնում։ Ուրեմն ադրբեջանցի ցակումով ադրբեջանցի միլիարդատեր է ձերբակալվել Ադրբեջանում, եւ հայտարարվել է, որ նա աշխատում է որ Ռուսաստանի կողմից լրտեսությամբ զբաղվել։ Մենք հասկանում ենք, եթե նման մեղադրանք է դրվում, դա նշանակում է Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները արդեն ինչ-որ մի սահման են անցել։ Եվ մենք տեսնում ենք նաև Իրանի հետ, հա, Ադրբեջանում ձերբակալել են իրանական խումբ, որը տերորիստների խումբ, Իրանում մեղադրում են այդ Շիրազի մսկիտի պայթյունը, նաև ադրբեջանցների ներգրավվածության մասին, Թեհրանում ձերբակալություններ են գնում, Ադրբեջանում, հա, շիիթական ակտիվիստներ են ձերբակալում, եւ արդեն Ադրբեջան-Իրան, Ադրբեջան-Ռուսաստան հարաբերություններն են սրվում, եւ Ադրբեջանի նախագահը գնալով ավելի այնպես համարձակ հայտարարություններ է անում, եւ այս Հայաստանի քաղաքականությունը այդ կոնտեքստում ինչպես կարող ենք հասկանալ։ Դե հապկի դեմ գործողությունները սա սկիզբը չէ, հապկի դեմ գործողությունները սկսվեցին դեռևս մինչև պատերազմը, երբ որ հապկի գլխավոր քարտուղարին Ա մեղադրանք առաջադրվեց, աշխատանքից հետ կանչեցին, չէ՞, պաշտոնից հետ կանչեցին, եւ թե ինչով այդ ամեն ինչը ավարտվեց, բոլորին հայտնի չեմ ուզում ավելի մանրամասը ներկայացնել, այսինքն որևէ էական բան դրատակ չկար եւ փաստացի ստացվեց, որ սա ուղիղ հարված էր հենց հապկին, հապկի հեղինակության, ինչի մասին հապկի անդամները նշում են։ Բայց նաեւ պետք է հասկանանք հապկը ինչ է։ Հապկը մի կառույց է, որտեղ բոլոր անդամպետությունների հարաբերությունները ռազմավարական նշանակությունը բացառապես Ռուսաստանի հետ, այսինքն Բելարուսն ու Հայաստան իրար հետ որևէ ընդհանուր շահ չունեն, կամ չգիտեմ, մյուս պետությունները եւ Հայաստանը կամ Բելարուսը, այսինքն հորիզոնական է Ռուսաստանի հետ են միայն, եւ ընդհանրապես նաեւ ժամանակակից աշխարհում պետք է շատ ավելի գլոբալ հասկանալ անվտանգային խնդիրները եւ հասկանալ, թե ընդհանրապես ժամանակակից աշխարհի անվտանգային ճարտարապետության մեջ հապկը ընդհանրապես, նույնիսկ ռուսներին անհրաժեշտ է, թե ոչ։ Սա այլ է շատ կարևոր բան, որպեսզի հասկանանք ինչ է ստանում Ռուսաստանը հապկից։ Հապկը դե բնականաբար ստեղծել էր որպես հակակշիռ ՆԱՏՕ-ին, որ ես մի գերտերություն եմ, ունեմ հապկ, դու էլ մյուս գերտերություն ես, ունես ՆԱՏՕ, սա դրամաբանությունը դրա շուրջ էր պատտվում։ Բայց հիմա փաստացի հապկի, եթե ընդհանրապես ռուսներին հապկը պետք չի, բնականաբար նաև այդ հապկի մահկանացում կնքելու պրոցեսը չպետք է իրենք անեն, չէ՞, եթե իրենց դա պետք չի, պետք է անեն, ասենք, այն դեպքում, երբ որ հապկի երկու անդամներ իրար հետ պատերազմում են, դե ինչ կարող ենք անել, կամ հապկի մի անգամ գալիս ասում է՝ մեր կանոնադրության մեջ գրած է, որ դու ինձ պիտի օգնես, օգնում ես, թե չէ, չէ, չէ։ Եվ երրորդ, վերջի վերջո, եթե ստիպեն ինչ-որ ռուսները կամ, չգիտեմ, Բելարուսների ենթադրենք ներգրավվածություն անել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մեջ, Բելարուսները կգերադասեն, ոչ միայն Բելարուսները, կգերադասեն դուրս գալ հապկից, քան թե ներքաշվել դրա մեջ։ Եվ հապկը այդ առումով շատ հեշտ քանդվող կառույց է այդ տեսանկյունից։ Թե որ ճանապարհով կգնա ռուսները, սա շատ կարևոր հարց է, բայց եթե մի օր ենթադրենք Ռուսաստանը Ուկրաինայում գործողությունների ժամանակ գա հապկին, ասի գիտես, Հայաստանից պետք է գաս նաև այնտեղ օգնես, ես էլա չէ խնդիր, մենք էլ պետք է հասկանանք այդ դեպքում ինչ ենք անելու։
այսինքն հապկի նկատմամբ իհարկե վերաբերմունքը հասկանալ է, բայց նաև հարցեր կան, որոնց պատասխանները տեսականորեն չենք կարող տալ, այսինքն տեսական հարցեր կան, պրակտիկ պատասխանները չենք կարող տալ։ Ուրեմն հապկի փլուզումը կարող է բերել թուրքական հապկի ստեղծմանը, մենք դե դրա նախադրյալները սենց թվաց կա, որ արդեն գործընթացում ունեն է, եւ եթե արդեն ֆորմալ առումով հապկը չգործի, մենք կտեսնենք թուրքական ՆԱՏՕ կստեղծվի, եւ մենք կհայտնվենք այդ ՆԱՏՕ-ի միջում ամենավորպես թույլ օղակ։ Հասա նույնպես մենք պետք է հասկանանք, սակայն մյուս կողմից Ռուսաստանի քաղաքականությունը նույնպես այդքան հասկանալ չի, մենք հասկանում ենք Ռուսաստանը թուլանում է, մենք հասկանում ենք, որ միջև ուկրաինական պատերազմը բնականաբար Ռուսաստանի ղեկավարությունը գիտեր, որ ինչ-որ նման բան պետք է լինի, եւ իրենց պետք էր թուրքերի հետ ինչ-որ ձեւի պայմանավորվել, եւ այդ պայմանավորվածությունը կարծես թե այն էր, որ Արցախում ինչ-որ զիջումներ լինի, մի քանի տարածքներ գինը լինե, Թուրքիան ստանա ինչ-որ մի բան եւ գնա նոր պայմանավորվածան, դա չաշխատեց, տեղի ունեցավ պատերազմ, հետո պատերազմի ժամանակ իշմեք նո այդ հոկտեմբերին այդ զինադադարը խախտվեց, չկնքվեց, դա նույնպես անհասկանալի էր, թե Հայաստանի պահվածքը դա ինչ էր նշանակում, որից հետո գնաց շատ վաս սցենար, վաս սցենարում եւ ուկրաինացիները եւ միջին կենտրոնական Ասիայի հանրապետությունները եւ ադրբեջաներ հասկացան, որ Ռուսաստանը թույլ է։ Ես ուզում եմ մի օրինակ բերել, 91 թվականին էր, չէ՞, որ Միացյալ Նահանգները մտան Իրաք, այդ Քուվեյթի դեպքերի հետ կապված, այն ժամանակ Պենտագոնի փող նախարարը հայտնի Վուլֆովիչներ, այս իր նաև Վուլֆովիչի դոկտրինայի հեղինակը, փող նախարարը, եւ մի գերման դա ամերիկյան գեներալի հուշերը կան, որտեղ ինքը հարցնում էր, ասում էր, երբ որ մենք մտանք Քուվեյթ, ինչի՞ չշարունակեցինք, չգնացինք ամբողջ Իրաքը վերցնելու, Իրաքի պատերազմը երկրորդը հետո եղավ։ Ուրեմն Վուլֆովիչը ասեց, սա ընդհանրապես մեր համար փորձնական էր, մենք ուզում ենք հասկանալ, թե Ռուսաստանը ինչպիսի արձագան կլինի, եթե Ռուսաստանը թույլ տա այդ պատերազմը, որ մենք հարձակվեցինք Իրաքի վրա, ապա հաջորդ փուլում մենք արդեն Իրաքի վրա կհարձակվենք, մենք ստուգում ենք Ռուսաստանի ռեակցիան։ Հիմա Արցախի պատերազմը այդ ստուգում էր Ռուսաստանի ռեակցիան, ստուգվեց, տեսան, որ Ռուսաստանը ազդեցության իր շահերը չի կարողանում պաշտպանել, ազդեցության գոտում, եւ պրոցեսը գնաց միջև Թաթարստան ու Բաշկիստան ու Յակուտիա, հա, որտեղ արդեն գնալով այդ թուրքական այդ ծրագրերը կրթական եւ այլն, եւ ավելի ակտիվ են գործում, եւ այդ Ռուսաստանի պահվածքը դա, ասենք, Ռուսաստանի պարտությունն է, եւ շատերի մոտ Հայաստանում առաջացրել է զգացողությունները, որ Ռուսաստանը մեզ դավաճանեց։ Այ Աբրան, դու ինչպես ես տեսնում այս իրավիճակը? Առանցարակ արտաքին ուժերը դավաճանել բայի հետ որևէ աղերս չունեն, մենք ինքներս ենք մեզ դավաճանում, օտարը մեզ ինչպես պիտի դավաճան, եթե խոսքը ռազմավարական գործընկերության կամ դաշնակցային հարաբերությունների ոչ ամբողջական կատարմանն է վերաբերվում, դրա համար կան հստակ բնութագրիչ հատկանիշներ, բայց Ռուսաստանը կամ Միացյալ Նահանգները մեզ երբեք չի կարող դավաճանել, իրենք հետապնդում են իրենց շահերը այնպես, ինչպես Թուրքիան, Իրանը, մեծ Բրիտանիան, իրենք ունեն իրենց շահերը, դու պիտի այնքան կենսունակ լինես, եւ ազգային անվտանգության ռազմավարությունը պիտի այնպիսի կուռ եւ համակարգված կառուցես, որ ոչ թե ռեակտիվ լինես, արձագան քես, արձագան կողմի դերում հանդես գաս, այլ դու պիտի նախաձեռնող լինես, ինչը մեր արտաքին քաղաքականության, մեր դիվանագիտության տասնամյակներ շարունակ բնորոշ չի եղել։ Դրա հիմքը որտեղ է? Արտաքին քաղաքական դոկտրինի բացակայությունից, վիժնի տեսլականի բացակայությունից։ Մենք չունենք, մենք չգիտենք։ Թուրքիայի դեպքում գոյություն ունի կարմիր գիրք, գաղտնի սահմանադրություն անվանումը կրող ազգային անվտանգության ռազմավարությունը, գաղտնի փաստաթուղթը, որը թյուրքական գոյութենական խնդիրը դիտարկում է առաջիկա 200-300 տարվա կտրվածքով։ Այսինքն թուրքական ՆԱՏՕ-ի ստեղծման խնդիրը 90-ականներին խորհրդային միության կազմակերպումից հետո եկավ օրակարգ։ Թուրքալեզու պետությունների հանդիպումները, գագաթնաժողովները, որ մենք տեսնում ենք, գաղտնի արձանագրություններ, որոնք սպրդել են մամուլ, այդ ամեն ինչի մասին խոսքը գնում է։ Հիմա այստեղ խնդիրը այն չէ, որ Ռուսաստան թուլացել է, Ռուսաստան ուժեղացել է, ես կես կատակ, կես լուր սովորաբար իմ գործընկերներին նաև փորձագիտական շրջանակներում ասում եմ, բերեք, ասում եմ ոչ թե ինչ-որ մեկին պաշտպանելու կամ նսեմացնելու դեր առումով, ասում եմ, դուք երբևէ հիշում եք, որ Ռուսաստանը մեծ
պատերազմում պարտվի։ Ասում են ոչ, ասում են իսկ դուք երբևէ հիշում եք, որ Ռուսաստանը երբևէ լավ է ապրել։ Ասում են դարձյալ ոչ, Ռուսաստանի այս էս կոնտրովերսիալ իրականությունն է, որի ականատեսը մենք միշտ եղել ենք, այստեղ խնդիրը ես համաձայն չեմ մի փոքր այն իմաստով, որ խորհրդային միության կազմակերպմանը զուգահեռ գուցե տրապարետային առումով ՀԱՊԿ-ի ստեղծումը կամ մինչև այդ ԱՊՀ-ի ստեղծումը, հետո ռազմաքաղաքական դաշին 2000-ականների սկզբին ստեղծումը հակակշիռ էր ՆԱՏՕ-ին։ ՆԱՏՕ-ն երկու մայրցամաքի վրա ռեսուրսը ներգրաված լուրջ պատմություն ունեցող, ի վերջո Մարշալի պլանից սկսած Եվրոպա վերականգնած կառույցը, որը իր կարողությունները, հմտությունները ամեն ինչը պահեց, ի վերջո ի տարբերություն ՀԱՊԿ-ն ընդամենը 5 երկրի վրա տարածվող փոքր մի կենտրոնասիական, եթե կարելի ասել, մեկ էլ հարավային Կովկասից մի պետության այսպես միավորում է, ես պիտի ընդամենը մեկ բան փորձեմ ասել այդ իմաստով, որ ինչու էր պետք Ռուսաստանը ստեղծել ՀԱՊԿ-ը։ Սուրեն շատ ճիշտ նշեց, եթե կա ընդհանուր խոսույթի մեջ դիալեկտ, որտեղ պետք է նետվի ասպարեզ, եւ դա ոչ պաշտոնական Մոսկվայի միջոցով պիտի լինի, խոսքը վերաբերում է ռազմաքաղաքական հարաբերություններին, ապա դա պիտի արվի այս կազմակերպության միջոցով։ Հիմա մենք, քանի որ շատ ենք սիրում Հռոմի Պապից ավելի պապական լինել, կաթոլիկ լինել, այնպես ինչպես 88 թվականին քանդվող կայսրությանը մենք փորձեցինք նարատիվը այնպես ձևավորել, որ Ղարաբաղով սկսվեց խորհրդային միության փլուզումը։ Սրանք շատ կարևոր են, ընդհանրապես մարդկանց ենթագիտակցության մեջ քարոշական այդ թեզերը այսպես հրամցնել, ներկայացնել։ Հիմա էլ մենք վերցրել, հիմա չէ։ Սառիթեղել է ասել եմ 2018 թվականին պետական բարձրաստիճան պաշտոնյան էր, երբ որ ես այն ժամանակ աշխատում էի հանրային ներուստանկերսում, եւ բարձրաստիճան մի պաշտոնյա շատ պարզ ասաց, ինչ եք բանում։ Եվ ես մի հաղորդում եի վարում, որտեղ Յուրի Խաչատուրովին հետ էին կանչել, եւ այդտեղ ես ներկայացնում եմ, որ տղեր մեզ պետք չէ գիտունիկ Երևանում մեզ բացատրել, որ ՀԱՊԿ-ն թույլ կառույց է։ Մենք շատ լավ գիտենք, որ թույլ կառույց է, մենք շատ լավ գիտենք ինչի, բայց մեզ, մեր անվտանգության երաշխավոր այսպես անվանումը դնում ենք, որովհետեւ մեկ, ա, մեր սպաները վերապատրաստվելու հնարավորություն են ստանում, եւ երկրորդ ամենակարևորը, Ռուսաստանից այժմ զենք ենք ձեռքերում։ Մեզ որպես այդպեսի ուրիշ բան պետք չէ։ Հիմա հարց, ինչու գնալ փանջունիության, ՀԱՊԿ-ը քանդել Հայաստան միջոցով կամ այդ դրոշը վերցնել։ Մեր ինչու այդ վերմակը քաշել, նպատակը ո՞րն է, իմաստը ո՞րն է։ Եվ ռուսական սահմանապահներ, Թուրքիա եւ Իրանի սահմանին, որտեղ մենք տեսնում ենք, որ Թուրքիան շատ արդեն ռեալ է, որ կարող է ուղղակի հարձակվել Երևանի վրա եւ արագ վերցնել։ Ուրեմն կար նաեւ Աթաթուրքի ժամանակ ազգային ուխտը, իհարկե, Աթաթուրք կար, եւ Աթաթուրքը իր կյանքի վերջում ասեց, մի խնդիր կար, որ ինքը ափսոսում է չկարողացավ լուծել, դա Քիրկուքի խնդիրն է, հա, այդ Նավթաբեր շրջանում միսայլ Իրաքում։ Կները Քիրկուքի հետ կապված մի բան ասեմ, հերոստատիտովին կարող է հետաքրքրել։ Մինչև օրս բոլոր նրանք, ովքեր Թուրքիայի պետական հերոստատանկերության մշտական դիտորդ են, կնկատեն թուրքական բորսաներում մինչև օրս ամենավերջում մեծ վահանակի վրա, երբ նշվում է էներգետիկ շուկայի, չգիտեմ ինչի եւ այլն եւ այլն, ամենավերջում Քիրքուք է գրված եւ կողքը 0։ Սա տասնամյակների պետական քաղաքականությունը, եւ թուրքական հանրային ընկալումներում նրանք կարողացել են ներարկել այդ միտքը, որ Քիրքուքը այդուհանդերձ օրերից մի օր վերադառնալու է Թուրքիային, եւ նավթը գրվում է 0, այսինքն Թուրքիան 0 շահույթ ունի Քիրքուքի նավթից, որովհետև դա դիտարկում են իրենց անբաժանելի մասը, այնպես ինչպես Ալեքսանդր Սանջակի հետ տեղի ունեցա, որը արդեն 30-ական թվականներին Թուրքիան գրավեց, եւ մենք տեսնում ենք 100 տարի հետո թուրքերը հիմա փորձում են վերադառնալ Քիրքուք, եւ նաեւ ադրբեջանական մամուլում իրենց մի անգամ շատ հետաքրքիր միտք էր տեսել, երբ որ 20-ական թվականներին Թուրքիան պահանջում էր, որ Նախիջևանը մտնի Ադրբեջանի տարածք եւ նաեւ Զանգեզուրն էին փորձում վերցնել, բայց համենայն դեպս Թուրքիան գնաց զիջումների, Կովկասը օգնեց խորհրդականացնել Ադրբեջանը կարմիր բանակին, եւ դիմացը ստացավ այդ Նախիջևանի եւ այլ այդ խնդիրը, եւ ուզում էր ստանալ նաեւ Զանգեզուրը, եւ ադրբեջանական բանում ասում են, այ որքան իմաստուն է Աթաթուրքը, որ ինքը այդ կտրվածքով, 100 տարվա կտրվածքով ծրագիր էր մշակել
Հիմա Հարութ, այդ ծրագրերի մեջ նաև մտնում է հյուսիսային կամ հարավային, նայած ադրբեջան, նայած որ կողմից նայենք, այ որքանով է դա ռեալ, հա, որքանով է այդ ուժեղ է թուրքական գործոնը հյուսիսային Իրանում եւ նաեւ քրդական գործոնը, որովհետեւ քրդերին միշտ խաղացրել են եւ քրդերին միշտ դավաճանել են, դեռևս Սևրի պայմանագրում են, հա, ինչ որ ազգային ինքնավարություն խոստացել, հետո Իրաքի պատերազմի ժամանակ, Իրան-Իրաքյան պատերազմի ժամանակ իրանցները Իրաքի քրդերին են օգտագործում, Իրաքը Իրանի քրդերին էր օգտագործում, հետո հերթական անգամ դավաճանվեցին, քրդերը համարվում էին Միացյալ Նահանգների դաշնակից, նույնպես դավաճանեցին, եւ Քիսինջեր ասում էր, մենք բարեգործական կազմակերպություն չենք, երբ որ իրան հարցին Միացյալ Նահանգները իր դաշնակիցներին իդեմս քրդերի դավաճանեց։ Հիմա նույնպես քրդերը առաջի պլանում են եկել, նաեւ Իրանում հիմնական գործողությունները այնտեղ են, ու կարելի է ենթադրել հերթական անգամ քրդերին կդավաճանեն, եւ նաեւ քրդերը վիրավորված են, որ Սիրիայում հյուսիսային Միացյալ Նահանգները ըստ էության ասեց, որ Թուրքիան ճիշտ է անում, որ հմբագործում է քրդական բաները, եւ քրդերը հայտարարեցին, որ այլևս իրանք չեն դադարեցնում են պատերազմը այդ իսլամական պետության կազմակերպության դեմ, հա, այսինքն նեղացվածությունը ցույց տվեցին։ Հիմա վերագանք Իրանին, այդ Իրանում որքան այդ քրդերին չեն առաջի պլան դուրս եկել, հասկանալով, որ իրենք հերթական անգամ օգտագործվելու են, իրենց կոտորելու են և իրենց բոլորը դավաճանելու են, սակայն Ադրբեջանի գործոնը որքանով է ուժեղ հյուսիսային, ադրբեջանցիների գործոնը, տեսեք, քրդական հարցը մենք նախ պիտի նայենք քրդերի դարավոր կապը Իսրայելի հետ, այսինքն բարզանիների ընտանիքը, որը այսօր նաև Իրաքի Քրդստանը ղեկավարում, հիմնականում այդ պրոյեկտը ստեղծվել է Իսրայելի միջոցով եւ աջակցությամբ, անգամ Իսրայելի Մոսադը փորձում էր հատուկ ջոկատայիններ ստեղծել քրդերի համար, այդ բոլոր կապերը կան դրա համար, եթե այսօր իրենք են անցնում առաջին պլան, դա նաեւ պատվերի հարց է, որովհետեւ եթե Իսրայելը կարողանում է ազդի մեկ խմբի վրա, որ ասի օրինակ, համար դուք հիմա զինյալ պայքար մղեք Իրանի դեմ կամ զենք մտցրեք Իրան, դա քրդերն են, որտեղ շատ լայն ու խորն է իրենց հարաբերությունները Իսրայելի հետ, իսկ Ադրբեջանի կամ ասենք ազերիների ազդեցությունը Իրանում, ես կարծում եմ, մի քիչ էլ հայաստանյան մամուլում ուրճացվել է դա, որ մի 20 միլիոն ազերիա խոսք է Իրանում, մեծ վտանգ են ներկայացնում, հիմնականում տեսեք ազերիները նախ իրենք իրենց իրանցի են համարում, երկրորդը Թավրիզ եւ Ուրմիա քաղաքը բարեկեցիկ քաղաքներ են, ունեն իրենց ավանդական շուկաները, համեմատաբար շատ ավելի լավ են ապրում, քան քրդերը կամ բելուչները, որտեղ կա սոցիալական ահավոր մեծ խնդիրներ, բևեռվածություն, դրա համար, այսինքն բելուչներին եւ քրդերին շատ ավելի հեշտ են կարող հակապետական ինչ-որ գործողությունների մղեն։ Երկրորդը, Իրանի ազերիները հիմնականում բիզնեսի ու տնտեսության ոլորտում են ավելի ակտիվ Իրանում, մեծ սուպերմարկետների ցանցեր ունեն, առհասարակ իրենք բիզնես հասկացողություն Իրանը նաև ասոցացվում է ազերիների հետ, ու ես չեմ կարծում, որ հիմնական ավանդական շուկաները կեթան չաշխատելու կամ գործադուլի հանուն ինչ-որ ցույցերի, բայց դեմ որ քարոզչությունը կա Իրանի ատրպատական երկու նահանգներում, դա նորություն չէ, Թուրքիան միշտ ունեցել այդ քարոշչունը, Ադրբեջանը միշտ այդ անջատողականներին հովանոց է եղել, փորձել է, եթե Իրանում ճնշել են այդ, ասենք, Չեհրեգան լիներ ու նման դեմքերը, որ իրենք նախկինում Իրանի խորհրդարանի պատգամավոր եղած են, ու հետո երբ ստեղծեցին հարավային Ադրբեջանի շարժումը, Ջամահ գամու կուսակցությունները, որը սկսեցին նաև այդ խոսույթը տարածեն ազերիա բնակ գյուղերում, քաղաքներում, երբ իրենց ճնշեցին, Ադրբեջանը իրենց տվեց ապաստան, ու իրենք գնացին Բաքու, ու դա նաև Իրանին պետք էր,
ցույց տալու հենց ին ժողովրդին, որ տեսեք, եթե այս մարդիկ ներսում ինչ-որ քարոզ չունեն տանում, որտեղ այդ քարոզը սկսեց մայրենի լեզվի հարցով Իրանում, որ Իրանը ժամանակին ճնշեց, բարեբախտաբար վերջի տասնամյակում ավելի մեղմացրեց Իրան իր քաղաքականությունը մայրենի լեզվի հետ կապված, ու ժատով ժամանակին անգամ դպրոցում եթե ուսուցիչ է, որտեղ իրենց պարս խոսակցական լեզուն է, չէ՞, ազերի են կամ քրդերեն են խոսում կամ լոր են կամ բելուչ են, իրենց սովորական խոսակցության ժամանակ իրենց լեզվով են խոսում, բայց օրինակյալ շատ ժամանակին կենտրոնացված էին ադրբատականի նահանգի վրա, ու անգամ դպրոցում եթե ուսուցիչը մի հատ ազերի բառեր խոսում աշակերտի հետ կամ բան, իրեն հերաստում են աշխատանքից։ Որնակ ժամանակի դրամասին ես ոտված ունեմ, հենց այդ բանով, որ Իրանը նաև պետք է փոխի այդ քաղաքականությունը, որովհետև եթե դու ինչքան սրես այդ խնդիրները, դրսի ուժերը ավելի հեշտ են կարող թափանցեն և փորձեն ներսից պայթեցնել այդ ամեն ինչը։ Քրդերի հարցը մի քիչ տարբեր է ազերիներից, մենք չենք կարող իրենց դնենք նույն նշաձողի վրա, որովհետև քրդերը նախ մոտ 50 տարի է արդեն զինյալ պայքարում են Իրանի դեմ, դա լիներ շահի ժամանակվա պետությունը կամ իսլամական հանրապետության, ու տեսնենք իսլամական հեղափոխության հենց առաջի տարին քրդերը նորից զենք բարձրացին 78-85 թվականներին, քրդերը զենք բարձրացեցին նորից անկախանալու միտումով, որը մեծ արյունահեղություն եղավ այդ թվականներին, հենց նույն քաղաքներում, որ այսօր են ցույցերը, այսինքն բան է, Մեշաբադ, այսինքն այդ Մահաբադ, այդ քաղաքները, որ դե Մահաբադը, այն Մահաբադը բանն է եղած, 1.5 տարի անկախություն ունեցած սովետի ժամանակվան նաև 40-ականներին Մահաբադի հանրապետություն կար, տարի ու կես տևեց, այդտեղ էլ մեծ արյունահեղություն է տեղի ունեցել Իրանի միջոցով։ Ամեն դեպքում քրդերին օգտագործում են Իրանի դեմ, ոչ թե քրդերը իրենք, երբ իրենց մոտ են մտնում խոսում ես, քրդերին ասում են, ընկեր, օրինակի համար, ես ուզում լավ ապրեմ, եթե դու ստեղ չես ներդրում անում պետականորեն, դպրոցներս չես վերակառուցում, ճանապարհ չես սարքում, շատ բնական է, որ այս ժողովուրդը բողոքելու է, ով է օգտվելու, Իսրայելը, մտնելու է կամ Թուրքիան, մտնելու են, փորձելու են իրենց ալիքներով, դե սահմանի վրա են, ցանկացած հերուստա ցույց, որ դնեք, միացնեք, ավելի շուտ թուրքական կամ Իրաքի, Քրդստանի ալիքներն հերուստացույցի վրա հայտնվելու, կամ ասենք իրանական պետական հերուստա ալիքները, ու նրանք փորձում են այդ խոսույթը այդ միջոցով մտցնեն, որ եթե դուք վատ եք ապրում, որովհետև դուք քյուրդ եք, դրա համար վատ եք ապրում, այսինքն այն պետական փնթիությունը հաշվի չեն առնում, որ պետական համակարգը ինքը իր ներսով անկազմակերպ է կամ կոռուպցիա կա, որը չի կարողանում ամբողջ երկրի տարածքով ենթակառուցվածները ճիշտ չհագործի, բայց իրենց այդ են փոխանցվում, որ դուք բելուչ եք, դուք քյուրդ եք, դրա համար վատ եք ապրում, ուրեմն դուք պիտի ելնեք ոտի, ելնեք ոտի, այդ սահմանը Իրաքի հետ չի էլ վերահսկվում, զենքերը մտցնում են ներս, տալիս են, ասում են դե հիմա գնացեք կռվեք, դե Իրանի պետությունը ինչ պիտի անի, պիտի գա նաև ինքն այդ զենքը վերցե քո երկրի դեմ, չէ՞, պատկերացրու դու որպես քո երկրի բանակը կամ ոստիկանությունը, դու էլ բիրտուժի ես դիմելու, որ քո երկրի տարածքը պահպանես, քո քաղաքի անվտանգությունը պահպանես, ու դա արդեն ձնագնդիկի էֆեկտ է ստանում, թե զոհեր են առաջանում, այդ զոհերը իրենք փորձում են նկարեն ու անընդհատ դրսի ընդդիմադիր ալիքներով ցույց տալ, որ տեսեք Իրանի բանակը ինչպես է կոտորում իր ժողովրդին, ու այս պրոքսի պատերազմը այդպես տանում են Իրանին։ Լավ, այսօրվա քննարկումը մենք ավարտենք, կարճ եզրակացնելու համար, եթե ինչ-որ խոսք ասելու, խնդրեմ Իրանի դեպքերի հետ կապված մենք մեծ պատերազմի կտեսնենք ռեգիոնալ։ Այս հարցով կարող եմ մի ակնի բան ասեմ, որ այսինքն Իրանի տարածքը շատ մեծ է, Իրանի դեմ ուղակի ծավալուն պատերազմ տեղի չի ունենա, կետային հարված շատ քիչ հավանականություն, որ տեղի ունենա, ասենք օրինակ Նաթանզը խփեն կամ նման բան, որովհետև Իրանը հայտարարել է, որ եթե կետային հարված լինի, ես էլ կետերս որոշել եմ, որ բոլոր կետերը Թելավիվում եւ Խայֆայում, Սեդքոմի, ասենք կենտրոններով սկսած միջև Թելավիվ, Իրանը ասել է, որ ինքը հարվածելու, հետեւաբար մնում է մեկ պայքար Իրանի դեմ, դա պրոքսի պատերազմն է, թե ներսից եւ թե ասենք օրինակի համար Ադրբեջանին ուռցնելով, փորձելով, այսինքն այդ ձևով փորձեն Իրանի
հոգեվիճակի հետ նաև խաղան եւ փորձեն թույլ չտան, որ Իրանը նաև կենտրոնանա տարածաշրջանում, որտեղ Իրանի կենտրոնացումը հավասար է իրենց վնասին։ Իրանը վերահսկում է Բաբուլ Մենդեբը Եմենից սկսած, միջև Լիբանան, միջև Գոլան, որտեղ Իսրայելը գրավել է Սիրիայից, ու այդ ամեն ինչը միայն կխափանվի այն ժամանակ, որ Իրանը չկարողանա կենտրոնանալ տարածաշրջանի վրա եւ միայն զբաղվի իր ներսին ներքի հարցերով։ Լավ, շնորհակալություն։ Մենք մեր քննարկումները, այս փորձագիտական քննարկումները կշարունակենք եւ չենք սահմանափակվի միայն արտաքին քաղաքականության հարցերով։ Ես կարծում եմ, որ շատ կարեւոր է նաեւ այդ ներքաղաքական խնդիրները փորձենք հասկանալ։ 30 տարի մենք ինչ ենք անում, ինչի քաղաքական համակարգը փլուզվեց, ինչի է 2018 թվականների դեպքերը տեղի ունեցան, դա օթիշ չէ, չէ՞, հիմք ուներ, եւ ինչու է այս Հայաստանի քաղաքական համակարգը նման վիճակում եւ հանրությունը նման հոգեբանական վիճակում եւ ելքեր չեն կարողանում գտնել։ Ես կարծում եմ, այս հարցերը նույնպես շատ կարեւոր են մեր հետագա քննարկումների համար։ Եթե թույլ կտաք, ինչև ավարտելը, Հարութի ասացին որպես շարունակություն, շատ կարևոր մեկ հանգամանք, փորձեմ կարճ ձևակերպել։ Իրանը վերջին մի քանի տարվա ընթացքում դիվանագիտական այս դեգերումների ընթացքում ձախողումներ, եթե կարելի ասել, տեսնելուց հետո ամբողջ ներուժը ներս տեղափոխեց եւ քաղաքական համակարգի տրամաբանության տրանսֆորմացիայի խնդիր դրեց ի վերջո։ Ինչ արդյունքները մենք տեսնում ենք քրդեր, բալուշներ եւ այլն եւ այլն են հենց այդ համակարգի արդիականացման քայլարշավը կանգնեցնելուն է միտված նաեւ։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Բանկային համակարգ, ինֆլյացիան մենք տեսնում ենք ինչ վիճակի ասել, այդ պետությունը լուրջ բարեփոխումների կարիք ունի ի վերջո, տնտեսական համակարգի փոխման կարիք ունի, բայց չմոռանանք, որ անցած 40 տարվա ընթացքում Իրանը զարգացրեց հրթիռային ամենաուժեղ համակարգը տարածաշրջանում, սա մենք պիտի փաստենք, եւ հրթիռային համակարգի ամենամեծ արսենալը, եթե Հաֆեզ Ասադի ժամանակ գտնվում էր Սիրիայում եւ այս պատերազմի միջոցով արմունքը կարողացավ մաշեցնել, այո, եւ Ռուսաստանի հետ պայմանավորվածությամբ տարեցին ինվերջո, ապա Իրանը շարունակում է Սադամյան Իրաքից հետո մնալ տարածաշրջանի ամենաուժեղը, ով փորձի ճակերտավոր կրակի հետ խաղանել այդ իմաստով, մեկն ու մեկը հարված ուտելու է, չգիտեմ ով, Ադրբեջանը առաջինը նախաձեռնեց փանջունիություն արեց, Ադրբեջանն է ստանալու։ Մենք չմոռանանք, դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ Իսրայելի հետ Իրանը սահման չունի, ոչ, Իրանը ունի Իսրայելի հետ սահման, դա հարավային Լիբանանն է, Հզբոլլահի միջոցով, եւ բոլոր այն գործողությունները, որոնք Իրանի շուրջ կատարվում են, եւ ցավոք մենք էլ ենք առաջինը ներքաշված լինելու այդ ամենի մեջ, իմ չասեմ հորդորը կամ բան, որովհետեւ 4.5 տարի չես կարող անընդհատ ասել եւ չլսեն կամ ավանակի ականջում քնեն ներողություն արտահայտության համար, նոր-նոր սկսել են հասկանալ, որ այդ տրաֆարետային ոչինչ չասող հայտարարությունները, ժողովրդավարություն, չգիտեմ ինչ եւ այլն եւ այլն, մեր պետությունը տարեց կործանման, կանգնեցինք անվտանգային կոլապսի առաջ, որտեղ նույն այդ ժողովրդավարական միացյալ նահանգները ներողություն փաստորեն իր դաշնակից դիտարկում է Ադրբեջանին այս տարածաշրջանում, բայց կոնֆերանսների հրավիրումը մեզ, ռեալ պոլիտիկի տեսանկյունից մենք պիտի շատ ճիշտ գնահատենք եւ Իրանի շուրջ ծավալվող այս իրադարձություններից մեկ դաս մեկ պետք է քաղենք, հնարավորինս շուտ արագ զինվել։ Մեր զինանոցը մենք պիտի համալրենք, ուրիշ տարբերակ մենք չունենք, եւ այդ շուկայի դիվերսիֆիկացում կլինի, ինչպես կլինի Ռուսաստանը կթուլանա կուժեղնա, չգիտեմ ինչ կլինի, մենք առաջին հերթին մեր արսենալը պիտի համալրենք, դիվանագիտությունը արդեն երկրորդական շարունակություն է, եւ կարողանան կառուցել Հայաստանի նոր քաղաքական համակարգ, որը ըստ էության հիմա մենք կարող ենք փաստել, որ գոյություն չունի։ Շնորհակալություն, մենք մեր քննարկումները կշարունակենք։